Ոստիկանության անձնագրային եւ վիզաների վարչության բաժան մունքներում վերջին շաբաթներին աննախադեպ հերթեր են։ Ֆակտոր TV-ի նկարահանումները իրականացրել Երևանի կենտրոնական Արաբկիրի եւ Ավանի բաժան մունքներում։ Ամենամեծ կուտակումներն արձանագրեցինք կենտրոնական ու Արաբկիրի բաժան մունքներում։ Մեր նկարահանման պահին քաղաքացիների վկայությամբ հերթում սպասողները 100-ից ավելի էին։ Արհեստական հերթեր են այստեղ ստեղծված, արհեստական, որովհետև ասենք եթե 10 պատուհանը աշխատում են ընդամենը 3 աշխատող, մնացածը դատարկա, ոնց որ ասենք մյուս բանկային համակարգերում է։ Կտրոն քաշես պաս, որերորդն եք։ 46։ Ինչ երկար ժամանակ է սպասում եք։ Ոչինչ, ասենք այսօր աշխարհում ավելի կարճ ոչ մի տեղ չես կարա սպասես։ Ժամից ավել։ Նոր եմ եկել, բայց լսել եմ, որ ահավոր է։ Մոսկվայից արդեն լսել եմ, թե ինչ է կատարվում ստեղ։ Առավոտյան եմ եկել, բնականաբար այսպես էլ պիտի լինի։ Ամառը, արձակուրդը, մարդիկ բոլորը ուզում են դուրս գան։ Որերորդն էիք հերթում։ Ես հիմա 75-ն եմ, իմ հերթը դեռ չի եկել։ Արձանագրել եք, քանի պատուհանից քանիսներ աշխատում։ Այսօր բոլորն էլ աշխատում են, այդ օրը որ եկել էինք, հիվանդ էին 3 հոգի, դրա համար մեքիչ ծծկվեց այս գործարքը։ Պատկերը փոքրինչ այլ էր Արաբկիրի անձնագրային բաժանմունքում։ Այստեղ մարդիկ վաղ առավոտից էին եկել հերթ պահել, նախքան բաժանմունքի բացվելը, իրենք իրենց համար ցուցակ կազմել, որպեսզի դռները բացվելուց հետո ըստ այդ ցուցակի կտրոններ վերցնեն ներս մտնելու հերթականությունը որոշելու համար։ 58, 59, 60, 59 ես եմ։ Այստեղ էլ իրենց հերթին սպասողները պնդում էին, որ հերթում 150-ից ավելի քաղաքացիներ կան։ Ստեղ մուտքի մոտ թղթի վրա աննազգանով հերթագրում են քաղաքացիները եւ հետո իրար փոխանցում, հետո իրար հետ հերթ են պահում։ 5-ից գալիս են, հերթ ցուցակագրվում են, որ կարողանան մտնեն տարբեր ռայոններից։ Դուք էստեղի բնակիչ եք։ Այո, Արաբկիրի բնակիչ եմ։ Քանի օր է որ գալիս եք։ Մի շաբաթ գրանցման համար եմ գալիս։ Ես առավոտյան շուտ եկա, բայց արդեն 80 համարն էի։ 7-ին եկել են, գրվել են, եղել են 25 նոմերը։ Հիմա նոր ուժը պատրաստ դուրս են գալիս։ Բոլոր պատուհանները աշխատում են։ Աշխատում են, այո, ահա։ Բոլորի դիմաց մարդ կա այս։ Քանի պատուհան կա։ 9 կարծեմ։ Թղթի վրա 165 դեմ, արդեն ժամուկեսից ավելացտե, մլը եկ այդ պարտ 50 51-52 էր, հիմա հլա 58 են ասում այլ։ Ավանի անձնագրային բաժանմունքում պատկերն ավելի հուսադրող էր, հերթում շուրջ 2 տասնյակ քաղաքացիներ էին սպասում, ըստ նրանց 4 պատուհանից միայն 2-ն էր աշխատում։ 55 հոգի հերթագրվել էր, էլի, ժամը 7-ին։ Մենք մտածեցինք պիտի գանք, գոնե շուտ գանք, շուտ մտնենք, բայց պարզվում է, չէ։ Մարդիկ ասում են, գիշերը 11-ից հերթագրվում են իրանք, որ առավոտ գան մտնեն։ Ճիշտ ասած, առավոտյան եկա, վիզաների հետ կապված, կտրոն պետք չէր քաշել, սպասեցի, ուսումներս արեցի եւ ստացա։ Ժամը 5-ից եկել ենք, մինչեւ հիմա սպասում ենք մեր հերթին։ Էլի մարդ կար, չէ՞ զենց արեց։ Հա, մարդ կար, ժամը 3-ից էր եկել, հլա 2-ից էր եկել, ասում էր դաժե բարդ պետքա դնեմ, որստեղ քնեմ, սպասեմ իմ հերթին։ Այստեղ էլ վիճաբանություն սկսվեց քաղաքացիների միջև առանց հերթի ներս մտնելու պատճառով։ Միրա սպասում։ Չի խփելու, աշկոն պետք է քաղաքացիներին բաժանում անում էլի։ Ահա, վերջացավ։ Հա, մենք էլ ենք ուզում անել։ Կուտակումների հետ կապված ոստիկանության տեղեկատվության եւ հասարակայնության հետ կապերի վարչությունից մեծ նոր պարզաբանում չտվեցին։ Վերահաստատելով նախկինում ասվածը, թե հիմնականում ամռան ամիսներին սեզոնային առանձնահատկություններով պայմանավորված կտրուկ մեծանում է անձնագիր ստանալու կամ փոխանակելու համար դիմողների քանակը, եւ բաժանմունքներն աշխատում են գերծանրաբեռնված։ Բացի այդ, մեծացել են նաեւ Հայաստանի Հանրապետության քաղաքացու անձնագիր ստանալու փոխանակելու համար ներկայացվող դիմումները, ավելացել է երկար ժամանակով Հայաստանում բնակ վելու եւ աշխատելու նպատակով Հայաստան ժամանող օտարերկրացիների թիվը։